Kristallayn Համովջուր պատմական աղբյուրից Բարձրաց պարոն Չոբանյան, շնորհակալություն, որ չմերժեցիք զրույցի մեր առաջարկը։ Պարոն Չոբանյան, Արցախը շարունակում է մատնված լինել շրջափակման, սովամահության են մատնված մեր հայրենակիցները եւ երևի թե ճիշտ է սկսենք այս հարցից, ուզում ձեր գնահատականը լսել Խաչակիրներ ներկայացող ջոկատը 1.5 կառավարության մոտ է եւ իրենք շարժվեցին Կորնիձով։ Շատերն ասում են իհարկե կեղծ են բոլոր այն ակցիաները, եթե դրանք կոնկրետ ուղված չեն օրինակ կառավարությանը, որ իրենք հանդիպում են քաղաքականությամբ չեն զբաղվում, բայց այսօր քաղաքականությունն է նայում այս բերել այս իրավիճակին։ Խնդրեմ այս մասով ձեր գնահատականը։ Ինձ դժվար է ճիշտ ասած խոսել այս թեմայով, որովհետև բավական լուրջ քանակությամբ մտերիմ ընկերներ, մարտական ճանապարհ անցած, որոնց լավ եմ ճանաչում, անզարություններ կան Խաչակիրների ջոկատում եւ նրանց հարած եւս որոշակի քանակությամբ ազատամարտիկներ, սակայն ես ճիշտ ասած եղել եմ այնտեղ մոտ մի 3 ժամ, փորձելով հասկանալ հետևանքը ինչ է լինելու, ինչի համար ենք մենք այնտեղ հավաքվել, բայց հասկացա, որ գոնե ուզում եմ տենց մտածեմ, որ ընդամենը տղաների էմոցիոնալ ներսի այդ անհանգստությունը Արցախի համար բերես նրան, որ իրանք ընդամենը մեկ օրվա, մեկ գիշերվա ընթացքում նույնպես շատ խնդրահարույց կոչով մարդկանց հրավիրեցին կառավարության շենքի մոտ եւ փաստացի ես ինչքան հասկացա, չգիտեին ինչ անեն։ Ասել, որ իրանք չեն զբաղվում քաղաքականությամբ, ես համարում եմ բացարձակապես անհետետություն, որովհետեւ միայն այն հանգամանք, երբ որ դու կառավարությունից պահանջում ես, որ կամ դու բացում ես միջանցքը, կամ մենք գնում ենք Կորնիձով, արդեն քաղաքական հայտարարություն է։ Եվ դրա հետ կապված լսել եմ ինձ համար շատ հարգելի Սարգսիսի հարցազրույցները արդեն այդ հատվածում, երբ որ իրանք արդեն կառավարության շենքի մոտ էին, ամբողջությամբ խնդրահարույց եւ վիճահարույց, ուրեմն հարցազրույց, որի հետևանքը երևի տղաները ուղղակի չեն պատկերացել և չեն հասկանում, թե ինչ վտանգավոր և ծայրահեղ ծանր քայլեր են գնացել, որը ոչ թե կարող օգուտ բերի, այլ միայն վնաս։ Դա իմ գնահատականն է։ Եվ թող տղաները ինձանից չնեղանան, ես իրենց էլ ասեցի, որ այնտեղ տեղում առնվազն մեկ հոգուն ասել եմ, որ որոշումը ճիշտ չի և նման քայլի գնալ չի կարելի։ Ինչ կարելի էր անել այնտեղ գոնե այս իրավիճակից դուրս գալու համար, երբ որ հապճեպ, անպատրաստ, անծրագիր, անհերթական քայլերի մասին պատկերացում ունենալով հրավիրել մարդկանց կառավարության շենքի մոտ, ապա գոնե պետքա տեղում նախաձեռնեին քննարկումներ, այնտեղ բավական լուրջ մարդիկ կային, մի կաներ Բադալյան օրինակ ներկա, ինչի՞ չէ, նաև ես էի այնտեղ ներկա, էլի նման մարդիկ կային, որոնք քիչ թե շատ ոչ թե մենակ պատերազմի թոքբով են անցել, այլ նաև ունեն իրենց հետևում ուրեմն 28 տարվա պաշտոնական ծառայության, ասենք թե մի ծավալ, և միգուցե միասին քննարկելով հասկանայինք ինչ շարունակություն պետք էր ունենալ։ Ես օրինակի համար իրենց փոխարեն կառավարությունից կպահանջեի ոչ թե Լաչինի միջանց կբացել, այլ կպահանջեի, ինչը եւ արեց իմիջալուց միասին այլընտրանքային հասարակական քաղաքական նախաձեռնությունը, ես կպահանջեի, որպես ինքը հրաժարվեր իր հայտարարությունից, ուղարկի հրաժարվեր, ասել ես փոշմանել եմ իմ ժողովուրդը, իմ պետության բնակիչները, հայ ազգի մեծամասնությունը դեմ այս որոշմանը, դեմ որ Արցախ լինի Ադրբեջանի կազմում, եւ ես հրաժարվում եմ, այս սա էր պետք պահանջել, եւ սրա հետեւից էր պետք գնալ այնտեղ, եւ դրանով ես շատ ավելի վստահ եմ, որ մենք կկարողանայինք
որոշ անհավատ իրանց դիվանների վրա մնացած, բայց այս իշխանություններին դեմ եւ քիչ թե շատ հայեցի մտածելակերպ ունեցող բնակչությանը բերել ուրեմն հրապարակ։ Հայտարարությունները շատ վտանգավոր էին եւ դրա հետ բերեցին նրան, որ եւ ես սա չեմ ասում նրա համար որպեսի նման կասկած հրահարեմ, այլ հակառակ ասում եմ որպեսի նման կասկած փառատեմ, որովհետեւ հայտարարությունները, որ արեց Էլեն կրկնում իմ համար շատ հարգելի Սարգիսը, որ մենք պատերազմ ենք ուզում, գնում ենք պատերազմով ճանապարհ բացենք եւ այլն եւ այլն, չափից դուրս կշռադատված չէին եւ բավական լուրջ մեջ իրա մեջ վտանգներ էին պարունակում մի քանի ուղղությամբ։ Առաջինը, եթե դուք գնում էիք կորնիձոր ժողովրդին հավաքելով, գնում էիք այնտեղ, ապա նման հայտարարություն անելը սխալ էր, քանի որ դուք իրավունք էիք տալիս Ադրբեջանին լիգիտիմ կերպով նախապատրաստել եւ միգուցե կանխարգելիչ քայլ որպես իրականացնելով սկսել պատերազմական գործողություններ։ Սա մեկ վտանգ։ Երկրորդ վտանգ, Ադրբեջանը չի տրվում այս սադրանքին, որը փաստացի բոլոր լրատվամիջոցները Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետությունից դուրս որակեցին որպես սադրանք, որը ես տենց չեմ մտածում, որը իրականում ստացվեց սադրանք մի քիչ ոչ ծանրակշիռ հարցին մոտենալու հետևանքով, այսինքն պատահականության սկզբունքով ստացված սադրանք, սենց ասեմ, բայց սա նաև լիգիտիմ իրավունք էր տալիս Ադրբեջանին անմիջապես այս խմբին, կորնիձորին, Հակիրի կամուրջին մոտենալու դեպքում առանց որևէ բան նախազգուշացնելու պարզապես գնտակոծել, կրակել եւ հնարավորինչափ շատ մարդու սպանելու նպատակով։ Եվ Ադրբեջանը, պատկերացրեք, դրա լեգիտիմ իրավունք ուներ, որովհետև դու ասում ես, ես գալիս եմ պատերազմ հրահարելու, հենց այդ բառերն եք ասում, ինձ զենք տվեք, ես ճանաչեմ, բացող եմ այդ միջանցքը, մեզի զինեք, մենք գնանք, ասենք թե տղեք, զինենք ինչով զինենք, ասենք թե կարողություն ասում, հա տղեք ջան, ձեզ ավտոմատ եւ 4 փամփշտական, իրա փամփուշները, ոնց որ դա արեց 44-օրյա պատերազմի ժամանակ կամավորականների հետ, դուք գնալու եք այդ զենքով կռվելու, ու դուք լուրջ հավատում եք, որ դեր մոտ դա կստացվեր, բնականաբար չէր ստացվի եւ բնականաբար դուք այսքան տղաները հիմա բավական ծանրակացության տակ են եւ փաստացի մնում են իրենց այդ ասած հայտարարությունների կոպիտ ասած չկատարման տակ։ Եվ սա մյուս հարվածն է, որը հասցնելու են զինվորականներին, որոնք ուզում են այս պահին համախմբվեն եւ նման նախաձեռնություն արդեն կա, արվածա եւ գործնական քայլեր են նախապատրաստվում նմանատիպ գործողություններ իրականացնել, բայց կարգավորված, կարգապահական խիստ ճանապարհով, ճիշտ գործընթացով, կոնկրետ ծրագրային խնդիրներով եւ այլն եւ այլն, եւ խոսքը գնում է կամավորականների, պայստազորի եւ պայմանագրայինների, զինծառայողների համախմբում շարժման հետ, հա, եւ այնտեղ կա խորհուրդ, մենք այդ խորհուրդում կքննարկենք այդ հարցերը ավելի վերջնական տեսքի բերելու համար, եւ ես կարծում եմ, որ մոտակա ժամանակ, շատ մոտակա ժամանակ հանդես կգանք համապատասխան հայտարարությամբ։ Իսկ հիմա նայեք, կա մյուս վտանգը, տղեք, ձեզ ասում եմ, որ դուք հասկանաք, որ ես ձեզ չեմ փնովում, ես ձեր ցավը տանեմ, որովհետև գիտեմ, որ դուք անկեղծ էիք ձեր արածի մեջ, ուրիշ հարց, որ ձեր արածը ճիշտ քայլ չէր եւ դուք պատրաստ չէիք ցավոք սրտի նաեւ մեզ այնտեղ լսելու, որովհետև դուք եկել էիք ձեր ուրակարգով ու ոչ մեկին թույլ չէիք տալիս մոտենալ, ուրեմն տեսախցիկներին եւ արտահայտել կարծիք եւ այլն եւ այլն։ Հիմա հարցը առաջանում, այս դեպքում, երբ որ դուք խոսում եք նրա համար, որ մենք ուզում ենք հրահարենք պատերազմ, մենք պատերազմով պետք է ճանապարհը բացենք, մենք պետք է կռվով գնանք, մենք պետք է մենք ապարտներ ենք,
Այսինքն նաև ստեղ ստացվում է այնպես, որ միակ քիչ թե շատ անբեկանելի արժեք էր մնացել մարդկանց հիշողության մեջ, դա մահապարտների մասին է խոսքը, եւ այսօր նաև այդ մահապարտները ես պատկերացնում եմ իրական այն ժամանակվա մահապարտներից բավական կենթանի մնացած մարդկանց մոտ, ինչ հիմա բարկություն եք առաջացրել եւ ընդդիմություն դեպի ձեզ, որը ինձ թվում է ճիշտ չէր։ Հետևաբար սա էլ շատ վաղաժամկետ եւ սխալ մոտեցում հայտարարությունների մեջ, բայց նաեւ պատկերացրեք, որ հիմա մարդիկ ինչ են ասում, եւ մոտավորապես նույն բանը ասեց են Գարշա Բերան ու Տականք Գագիկ Մելքոնյանը, այն որ բանակի կողոպտիչ, բանակի քայքայիչ եւ մնացած այլ բառերով ասած այլանդակի մեկը, արդեն հայտարարություն եկա, որ սա դրանք է, սրանք դավաճաններ են, հեսա գլուխները կախ գալու են, ոչ մի բան չարած Գորիսից գալու են, վերադառնան եւ այլն, ու մարդկանց մոտ արդեն ինձ լիքը զանգեր կան, որոնք ասենք թե վստահում են իմ կարծիքին եւ մտածում են, որ դուք այս պահին իշխանության ձեռքի գործիք եք։ Հա, հենց այդ ձևը մարդկանց մի բավական լուրջ զանգվածի մոտ այդպիսի տպավորություն է ստեղծվել։ Մարդիկ կոնկրետ հարց են տալիս, որ եթե դու սպառնում ես Ադրբեջանի պատերազմով, գալիս ես հասնում ես Հակիրի ճանապարհը, կամուրջին, եւ ձերդ ոչ մի բան չի լինում, ուրեմն էսի սադրանք էր, նախապատրաստված մի հատ ծրագիր էր, որի նպատակն էր էլի մարդկանց Արցախի, ուրեմն, խնդիրներից եւ բարդություններից շեղելու համար, ինչպես եւ հենց հիմա իշխանությունները ամեն ինչ անում են, որ մարդիկ հնարավոր չի քիչ դրա վրա ուշադրություն սևեռեն, ինչ որ երաշտական խմբեր են հրավիրում աստղաբաշական գումարներով, ընդ որում մեկը սրփապի խաչը պղծող եսիմ, ինչ որ մեկի մեկը հաշվառնելով, որ չեն կարող օրինակ զբաղորեն հայտնել, որ այս մարդկանց անվտանգությունը կպաշտպանվի, իրենք չեն ներկայանա Հայաստան, չեն գա։ Ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ասում եմ, որ ես ինքս չեմ, ուրեմն, պատրաստվում սրանց անվտանգությունը երաշխավորել, եւ ինքս կանեմ ամեն ինչ, որ իրանք հնարավորինչով իրաց վտանգված զգան։ Շատ լավ է, եթե հրաժարվել են, այդ նշանակում է, որ հանրային կարծիքը այնուամենայնիվ ունեցավ իր ազդեցությունը եւ հասավ նպատակին։ Ինչևից է բոլոր դեպքերում տղաներ, իմ խնդրանքն է, վերադարձեք հիմա հետ ու մի մտածեք, մի անհագստացեք, թե ինչ կասեն ձեր հասցեն, որտեվ այն ինչ որ դուք եք անում, ես եմ փաստում, որպես Տիգրան Չոբանյան, որ դու կարել եք անկեղծ, արել եք հայրենասիրական նպատակներից ելնելով, բայց արել եք անպատրաստի եւ հապճեպ տարբերակով։ Եկեք, ես առաջարկում եմ, ընդլայնված կազմով հավաքվենք բոլորս միասին եւ մտածենք, ոնց ենք մենք օգնում Արցախին դուր գալ այս վիճակի մեջ։ Ժամանակ շատ քիչ, բայց ունենք, չափազանց քիչ, բայց ունենք, եւ այդ ժամանակի մեջ տեղավորվելը ինչ որտեղ հիմա նաեւ ձեզանից է կախված, ինչքան շուտ դուք դա կգնահատեք, կհասկանաք ու կվերադառնաք Երևան, մենք նստենք միասին եւ մտածենք, ինչ ենք անում, ընդհանրապես վաղը մյուս օրը վաղը եւ այն մյուս օրը ընթացքում, եւ սկսենք այդ ուղությամբ աշխատել։ Ընդհանրապես սա կարամ ասել ձեր հնչեցրած հարցերին, Մարիամ ջան։ Արեք Հարությունյանը ուղերձով դիմում է Փաշինյանին, պահանջում դիմել անվտանգության խորհրդի նիստին, եւ ըստ էության նորից շատ գրավորական կեցվածքով որևէ ասելիք չունի Հայաստանի իշխանությունների, որոնք այսօր Արցախին եւ Արցախայության հասցրել են այս վիճակին։ Խնդրեմ ձեր գնահատականը։ Ես շատ ավելի լավ կվերաբերվեի եւ շատ ավելի ճիշտ կընկալեի եւ շատ ավելի անկեղծ կհամարեի Արայք Հարությունյանի այսպես կոչեցյալ ընդվզումը, եթե ինքը դրանից հետո պարզապես հրաժարական տար եւ ճանապարհ բացեր, որպեսզի իշխանության գային ազգային մտածելակերպ ունեցող ուրեմն ուժերը Արցախում։ Շատ ճիշտ հարցադրում է կատարված, որովհետեւ այն, որ ներքին իշխանությունները, այսինքն ներքին թշնամիները չեն դիմում ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ
այս հարցերի վերաբերյալ, խոսում եմ միայն նրա մասին, որ ներքին թշնամիները, այսինքն Հայաստանի Հանրապետության իշխանություններն են կազմակերպել Լաչինի միջանցքի փակելը, սրանք են անում ամեն ինչ, որպեսզի հասցնեն Արցախի ժողովրդին այն ծառայող վիճակում, որ իրանք արդեն էլ ոչինչ նշրակարին դնելով կայացնեն որոշում և հայաթափեն Արցախը, այսինքն ամեն ինչ գնում է 44-օրյա պատերազմի սցենարով։ Ի սկզբանե առաջորդվանից այս տական իշխանությունները պատերազմը տարան պարտության դիտավորությամբ և կարային կանգնացնեին 10 օր հետո ավելի քիչ զոհեր տալու պարագայում, 20 օր հետո մի քիչ ավելի շատ, բայց ոչ այնքան, ինչքան տվեցին, հա, բայց պատերազմը հասցրեցին այն ծայրահեղ, ծայրածիր վիճակին, և նորեն ժամանակ մեկ էլ անցպասել ինքը ստորագրում է, ուրեմն այդ խաղաղության եսիմինչ հուշագիրը, հա, նույնը ստեղ ալնելու, հասցնում են ամենածայրահեղ աստիճանին, և դրանից հետո Պաշտյանը ասել է 120,000 հոգու կյանքը փրկելու համար, ստիպված է հապճեպ ստորագրել բոլոր ամեն ինչ, ինչ անհրաժեշտ է, հայտարարել բոլոր ինչ անհրաժեշտ է, կապված Արցախի հետ կապված։ Այսինքն սա ավելի շատ Փաշինյանի և իր թիմի ամբողջ այս կառավարության գործողության հետևանքն է, քան Ալիևի, Ալիևը ընդհանրապես օգտվում է սրանից, իր համար շատ լավ է, իր համար, իր փոխարեն իր տեղը արվում է ամեն ինչ Արցախը վերջնականապես հանձնելու, ուրեմն Ադրբեջանին։ Եվ այն պարագայում, երբ որ նորից այս իրավիճակում, հա, այս քանի օրը նորից հրադադարի խախտումներ, կրակոցներ, այդ թվում նաև հրետանի օգտագործումը, եթե անընդհատ նման դեպքերից հետո սրանք շարունակում են խոսալ խաղաղության մասին, սրանք նշանակում է ձեռք ձեռքի բռնած տանում են հայկականությանը, ամբողջ հայկականությանը, իր սփյուռքով, մնացած ուրիշ ամեն ինչով, բացառիկ կործանման, բնաջնջման և ընդհանրապես միջազգային հանրության հիշողության մեջից ջնջման։ Եվ Արայիկի այս անատամ, այս հիմար, ինչ-որ, հիմար չեմ կարող ասեմ, բայց դատարկ, ամեն անգամ նախերգանքով հայտարելու, որ այ հիմա ես էքստրեմալ հայտարարությունով հանդես գա, այ հենց հիմա ես ընես մի բան, այ ես հիմա կդիմեմ ծայրահեղ քայլերին, եւ ծայրահեղ քայլը ընդհանրապես գնալ պալատկում նստածյուց անողներին միանալներ, որ խոսումա դրա մասին, որ էսի կամ շատ մանկամիտ է թերի զարգացած մտավոր ուրեմն կարողություններով անձնարությունը, կամ ինքը ուղարկի կատարում է Նիկոլ Փաշինյանի հրահանգները, ու դա անում է շատ առանց որևէ մի ուրեմն մտավախության, որտեղ ամեն ինչ նախապես պայմանավորված է և ձևավորված է։ Այսքանը այս հարցի կապակցությամբ։ Այս ուրեմն Արցախ հայությունը հետևաբար ինչ ամենիքն է, պարոն Չոբանյան։ Նայեք, ես ամուրեն մինդեն կդիմանա։ Չէ, սա դատարկ ու դասա դատարկ կոչեր են, եւ ես կարծում եմ, որ սա կոչանողները հենց նրանք են, ովքեր որ ուրեմն գտնվում են այսպես կոչեցյալ Ռուբեն Վարդանյաններ եւ Տիգրան Պետրոսյանների ազդեցության տակ, սորոսական շատ ուժեղ թևի տակ, որոնք բնականաբար չեն կարող լինել ազգային մտածելակերպ ունեցող եւ արցախցիների կյանքի եւ ինքնորոշման իրավունքի եւ այդ տեղում ապրելու իրավունքի ջատագողները, սա կոնկրետ բացահայտ թշնամիներ են, եւ ես վերջերս հրապարակվեց բավական լուրջ մի հատ նյութ, որտեղ նույն Տիգրան Պետրոսյանը Թուրքիա տա շատ նենց սիրալի զրույցներ անում եւ հրաժարվում է Արցախին Արցախ անվանելով, Արցախը ինքը խոսում է, որ ես խոսում եմ Նագորնի Ղարաբաղսկի ռեսպուբլիկայի որպես քաղաքացին, այսինքն պրիդուրակ, բարեբունի մաստով, դու ով ես, արա, դու ապշե ինչ ես քեզանից ներկայացնում, որ դու իրանք ունենաս Արցախի անունից խոսալու, ընդհանրապես, այս զիբիլ, ես արել եմ արդեն բազմաթիվ կոչեր, հիմա էլ եմ անում, Արցախի ժողովրդին եմ ասում, ընդեղ ապրող բնակչությանը, ապստամբելա պետք, ապստամբելա պետք և այդ իշխանություններին վռնդելա պետք,
բացի վրանդելուց հրաապարակավ պատժել է պետք առանց դատավճիռների առանց դատարանների ուղարկի բերթերում փاگել է պետք ցուցադրաբար ոդի կանել է պետք ամբողջությամբ ամբողջ բնակչությանը զինել է պետք եւ ցույց տալ է պետք որ դուք ոչ թե կանգնած եք ինչ որ դատարկ բաներով պարկերով որ այ արցախը նայեք սովից մեռնում է միջազգային հանրություն որը չեն լսելու ձեզ չեն աջակցելու ձեզ ոչ մեկի վեճը չի որ դուք սոված եք դատարկ խոսքեր իբր թե մտահոգ եք մի հավատացեք այս պայն դուք եք ձեր ճակատագրի տնորենը ոդի կանգնեք զինվեք զինաթափեք այս իշխանություններին ձեր եւ այդ ալիքը գգասնեղ կհասնի եւ ես խոսք եմ տալի եւ ռուսները եւ միջազգային հանրությունը անմիջապես կհասկանա որ խնդիրը ցնց չի կարա շարունակվի ձեր միակ փրկությունը թե ճանապարհը բացելուց թե նոր պատերազմից խուսափելուց ձեր ոդի կանգնելն այ ձեր իշխանություններին վռնդելն է ուրիշ փրկություն դուք չունեք Եվ նույն խոսքը վերաբերում է ստեղի արցախցիներին։ Սիրելի արցախցիներ, դուք շատ ակտիվ, չտեսնված ակտիվ մասնակցեցիք հայակվեի նախաձեռնությանը։ Սրանով չի ավարտվելու այս գործընթացը։ Այս գործընթացը պետք է շարունակություն ունենա։ Բայց միայն ստեղի այս պայքարը չի որ պետք է լինի։ Ախր այս մարդկանց, որ նույն մեր այս տղաները, որ հրավիրեցին այս հապճեպ հավաքույթը, Ախր վազելով պիտի գայիք ընդեղ, հա ընդեղ ասցին, հա մենք ստեղ ենք արցախցիներ, բայց ընդհանուր առմամբ մենք ընդեղ, հենց պահին երբ որ ես ընդեղ եմ եղել, իսկ այդ պահ ամենամեծ պիկն ա եղել, ամենաշատ մարդաշատ ժամանակ հատվածն ա եղել, մի 200 հոգի մարդ ենք եղել, ոչ ավել, ուր եք, ախր 200 չէ, մի 40,000 հոգի մենակ ես անձամբ գիտեմ ստատիստիկայով, որ փախստական արցախցիներ ունենք Հայաստանում, խիչ եք գալիս ընդեղ կանգնում, Խիչ եք գալիս սաթարում, ախր ձեր համար ենք պայքարում, տղեք, ժողովուրդ ջան, ցավները տանը։ Հասկացանք, ստեղ ձեզ ինչ որ դուք հույս ունեք, որ եթե ոտի չկանգնեք, ձեզ ստեղ տուն տեղ կտան, բնակարան կտան, տվեցին, հետո։ Այս է ձեր կյանքի նպատակը, սա է ձեր կյանքի արժեքը, սա է ձեր արցախցու ոգին, սրանով եք ծախվել։ Շատ եմ սիրում ձեզ։ Արցախցիները, ես շատ եմ կապված ձեր հետ, խնդրում եմ, մի հիասթափացրեք ինձ։ Խնդրում եմ, աղաչում եմ, մի հիասթափացրեք ինձ։ Եկեք սաթարեք մեր այն պայքարին, որը մենք մղում ենք հանուն ձեզ։ Եվ կտեսնեք, մենք կհաղթենք։ Այդ բառն էլ ապականված, չենք հաղթի, կկրենք, կպատժենք սաղին։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։